ստերեวิตին ցեմինարն ավարտեցան անջան Այո, իրանք արդեն բան են անում, վերջ։ Սկսենք գալու, սկսենք։ Ահա։ Ա շատ լավ, ընկերներին, ինչպես գիտենք, մեր թեմայի շարունակությունը պիտի այսօրվա դասերիներ արաբական խալիֆայության խալիֆայությունից հայաստանի անկախացումը, անկախումից հետո շարունակական Բագրատունյաց Հայաստանի ամբարոպնդումը, բայց մասնակիցների քննրանքով, ինչի՞ չէ նաև բանջով այսօրվա մեր դասն ավիրեցինք Արցախին, Արցախահայությանը հիմնականում կկենտրոնանանք 19-րդ դարի վերջ, 20-րդ դարի սկիզբ, այսինքն Հայաստանի Արցախի համար այն խտրահարույց պրոբլեմատիկ շրջանի վրա, երբ Հայաստանը բռնաացնելու Արցախը բռնակցվեց Ադրբեջան ողջորջվող կոչվող պետությանը։ Բայց իհարկե, սկզբից սկսենք, ինչ ասել է Արցախ, ինչ ասել է Ղարաբաղ, ընդհանրապես Երվանից հաշտակվում Արցախը որպես հայաստանի կազմ ու ընդհանրապես շարունակականությունը ինչպես է ապահովել։ Նախ Արցախի մասին առաջին գրավոր հաշտակցությունները մենք տեսնում ենք արդեն Վանի թակավարության շրջանում, հատկապես արգեştի առաջինի սեպագիր արձանագրությունների մեջ, որտեղ Արցախը կոչվում է որպես ուրտեխը։ Հիմա կարտեզը ցածեմ կտեսնենք Վանի թակավարության շրջանը։ Տեսեք Վանի թակավորության շրջանն է եւ այսօրվա Ադրբեջան կողմի պետությունը որ բռնակցումները կատարել Հայաստանի տարածքից գիտենք արդեն Սևանի արևելյան հատվածներումը այսօրվա եւ ինքնավայց համանա համարում է իրեն, այսինքն եթե մենք տեսնում ենք Վանի թակավորության շրջանի քարտեզը տեսեք Սևանից ամբողջությամբ արևելք ոչ միայն Արցախը, նայ վուտիկը ամբողջությամբ եղել են դեռևս Քրիստոսից առաջին ներող դարից սկսած ամբողջությամբ ելել են հենց արևելյան հայոց արևելյան կողմի իշխանության կազմի մեջ։ Լավի հիշատակություն ունենք ար... շատ կներես, էլի նայրան ոչինչ չի լսում։ Ա, Եթե կարելի է, ես մի հատ իրան բան անեմ, շատ-շատ կներես։ Ա, օքեյ, ընդ թույլ չն արջան։ Այդ ժամենք միակ կարիքը ունենք հասկանալ, որ իրա բանը ցույց է էլի մեկն ու մեկը, հեսա ես ինքը բան եմ։ ֆնթիրը հաստատ իր կողմից է, հա, ça պետք է իրան հա այստեղից չի ստացի իրա մոտից նորսպիտի porci լավ դուշարունակի իսկ ես հիմա բանկ անեմ, իրա հետ բանկ անեմ, կհաղորդակցեմ, մերսիժո ինչպես տեսնու եք 9-րդ դարի քարտեզի մեջ հա, ինչպես նշեցի հայոց արևելյան կողմի տարածքները բավականին Սևանի շրջանը Սարդուրի երկրորդի ժամանակների արձանագրությունն այն է, որտեղ նշվում է, որ Սարդուրի երկրորդի տարածքիի մեջ պետության մեջ մտնում էր Հայոց արևելյան ցեղումից 19 երկրներ, որոնց մեջ նաև նշվում է Ջրային Էթիոպիան, որը նույն ինքը Սեվանե ավազանն է, եւ ելին նույնպես ուրտեխը կամ նաև նշվել է արտեխը։ Այսպուր արմատը պարտադիր միշտ ունեցել ենք այս տարածքի անվան վերաբերյալ արտեխը։ Արցախը շարունակել է հայոց գազմի մեջ մնալ, հայෂ් պետականության գազմի մեջ մնալ նաև։ Ուրեմն Երևանդունների կառավարման շրջանում email-ի կորտեզը համապատասխան կտեսնենք։ Տեսեք։ Այս անգամ արդեն հայոց արվելյանս կողմի ճամանը հասել ինչը, գետ, է ոչ գազպից էներգության կորգետ, որը գրեթե բոլոր պատմիշների թե օտարթի հայոց պատմիշների մեջ Կու որ եթե ցողորաբար նշվելա որպես հայոց արվելյան կողմից սահման։ Շատ հաճախ հայոց սահմանը ասել է կասպիցով, հայտակարան երբ պարսկահայքի նահանգները, երբ ամբողջական եղել են հայոց մեծագի կազմի մեջ, բայց ցողորաբար անգամ եթե մեծը փայտակարանը պարսկահայքը շատ հաճախ Մարաստանի եւ Աքեմենի դիաբետության ժամանակահատվածում չեն եղել Երևանդուների կառավարության կազմում բայց հայոց արևելյան ցամանը հիմնականում եղել է ոչ կուրգետնա սահورաբար արևելքում համարվող հայոց ցաման։ Իսկ եթե մենք հաշվենք առնում արցախ եւ ուտիկ, բավականին տարածված է։ Այսինքն արցախի ոչ հայկական լինելը եւս մեկ անգամ փաստվում է այս Երևանդունների օրոք։ Պացեն կարտեզը նաեւ Հայաստանը ըստ ո total պատմիշների։ ավյալդ եկում, տեսեք։ Հայտակարանի տարածքում ինչպես քիչ առաջ նշեցին, հայոց արավելյան համանը ասել եմ ինքով กասպիսցով։ Արցախ եւ ուտիկ, Սևանից բավականին, տեսեք, ինչքան հեռավորություն ունի։ Իսկ այոց արավելյանս գոհի մասին օտար պատմիչներից միայն հիմնականում նշել է Ստրաբոնը, Պլինիոսը, Ավակը, Դիոնկասիոսը։ Իդեպ Ստրաբոնը իր աշխատությունների մեջ օրխիստեյայի անունով Արցախը օրխեստեա, օրխեստեա, որտե՞ղ այդություններ ունի։ ը նաև հատկապես երբ հետագայում մենք տեսնում ենք մեծ հայքու արքա Տիգրան մեծը արևելյան կողմի Արցախում կառուցուել նայվիր մայրաքաղաքներ, Իրանն ու կրող քաղաքներից մեկը՝ Տիգրանակերտը, որը ներկայիս ակնա քաղաքի ադրբեջանական օկուպացիայի ընդդակայության տակ գտնվող Աղդամի տարածքում է։ Ճիշտ է շատերը երևի թե աիցելել են Տիգրանակերտ անվանվող բերդը ամրոցը մարտակերտի ճանապարհին Ստեփանակերտի զգնալուց zagթևի վրա, բայց իրականում դա Տիգրանակերտ ու չէ ընկերներ։ Տիգրանակերտ քաղաքը նրան ու գրող հենց եղել է տվյալ ամրոցիս քիչյուսիս արևմուտք, քիչ եթե վերև ինչով ովքեր եղել են կփաստեն այնտեղ կար սպիտակ մարմարից կառուցված փոքրիկ եկեղեցի վանք, որտեղ 2006 թվականից ամփոփ պեղումներ էին կատարվել, դա իրականում փանահաբերտներ քիչ անց կαναդառնանք դրան։ Ինչևիցեն Երևանդունների եւ Արտաշեսյաների ժամանակաշրջանում շարունակելով մնալ հայոց կազմի մեջ, իդեպ Արտաշեսյան ճարտարերը տարածված են եղել նաեւ Արծափում, նաեւ Ներոնի գողից հրումու մարմարե քարտեզն պահպանվել որը փաստում է որ Պարթև արշակուններ երբ Հայաստանը իշխանության եկան հայտնի դարտատա առաջինով որ ընդհաղادرեցինս դեֆակտո հաստացի ունենին անկախություն դարտատա առաջինով բայց իրավական ճանաչում ստացավ Հայաստանի Հայաստանում արշակունների իշխանությունը ինչպես գիտենք Ներոնի կողմից 66 թվականի դարտատի ཐաղادرելուց դրդատ հետո եւ Ներոնի կողմից նրա հրամանով ստեղծած քարտեզը մարմարը որ պահպանվում է մինչեւ մահը ռոմում նույնպես Արցախը եւ մասներ կազմում մեծ հայկի ամբողջական թակավորության Արցախի մեծ հայկի ամբողջական թակավորության մաս կազմում է մինչև Արշակունների կառավարման վերջը 428 թվականը Ավարային նախորդին հաշտակում է որ արցախի իշխանությունները արենշահայքների իշխանությունները նույնպես մասնակցում էին ավարային ապստամբությանը արթանանց ապստամբությանը Եվ հենց Արցախի հայտի հայրույցին, որը բավական մեծ ողնակություն ծերես հայոց ողքին։ Մովսես Խորենացի նշում է, որ Արցախի իշխանությունները սերել էին հայկի զարմից, Սիսակի սերունդներն էին, Սիսակը, ինչպես գիտենք, եղել էր Պիսունաստան նահապետը, սակայն նրա որդի կամ միգուցե թոր հստակ է դրված չէ նշվում, դեռ նշում են նրա սերունդ Արանից Առան իշխանի, առան նահապետը, որը հանդիսացավ Արցախի սերուններից առաջացած Արցախի ամենահին իշխանական տոհմը, առան շահիկների, առան դե շահ པարսկերենին գիտենք նշանակում է արքա տիրակալ, առան շահիկներ, այսինքն տիրակալ առանները, արան, որոնք պես տիրակալներ։ Մենք դա կարող ենք ծածալ, բա, բացել։ Արցախի իշխանությունը ժամանակի ընթացքում շատ հաճախ զորեղանում էր և ինչպես հայաստանի շատ իշխանությունները, օրինակ Սյունիաց իշխանությունները, Վաստորականի եւ մյուսները շատ հաջող կենտրոնախույզ ծեկտումներ ծուսաբերել են։ Կոնկրետ ավելի հստակ օրինակ 5-րդ դարում Արարշագիքներից վալչական բարեպաշտը Արցախը եւ, և Ուտիկը միացնելով նվաճելով նաեւ նա աղվանքը, ինչպես տեսնում ենք հայոց արևելյան կոմին, հյուսիսարևելյան հատվածում Արվանգութի Արցախի ստեղծումն է միասնական մի պետություն, opatmutsiamesh հայտնել եւ աչագան բարեպաշտանունը ստեղծել է կանոնադրություն երկրի կառավարման եւ այլն, բայց ինքա համահայկական որպես թակավորություն այդտեսին այդտեսի դեր չունեցավ։ Բավականին շատ օժանդակել է կրթությանը, եկեղեցական եկեղեցու քրիստոնայական տարազմանը։ Իդեպ Արցախը քրիստոնայական տարազման ժամանակ հեն կոնդիսացավ աղվանքում եւ վիրքում գրիգորիս եպիսկոպոսի կողմից գրիգոր Լուսավորիչի թող նրա կողմից քրիստոնեությունը տարածելու հարցում ճիշտ է երեսգերես գրիգորիսը մի քիչ ավելի հերոու դնաց փորձելով ավելի հյուսիս մասկտած երկրում տարածել որտեղ է նրան սպանեցին կապելոդիոյ հետեւից ու բաց թողեցին դաշտում եւ գրիգորիսի ոչ կորները ամփոփված անպով, են արցախի համարած վանքում Ա, ամարասը հայտնի է նաև ոչ մի այն դրանով հայտնի է որ մեծրոբ մասշտոցի կառուցած առաջին դպրոցների մեկը հենց ծացել է նաև ամարասում այսինքն արցախում հստակ արահամար առ, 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 առաջին դպրոցը ծացվել է հենց ամարասում ամարասը ինքը այսպես է ծացվում ամեն տարի արևն այստեղ որպես բառացի արմատներով այդպես է ծացվում Արաբական տիրապետության, ոչ արաբական արշավանքներ երեւցնում են Թեոդորոս Ռոշտունին երբ պայքարում էր հարավից պայքար ներթափանցած արաբական ցեղերի դեմ։ 652 թվականի հայ-արաբական պայմանագրի մեջ հանդես են գալիս Մեծ Հայքը առանձին, Սյունի Հայաստանը որպես առանձին, իսկ Սյունիկը, որը արաբական աղբյուրներում նշվում է Սիսաջան եւ Սյունիկ, Սյունիկը եւ Արցախը որպես անկախ պետական միավոր։ Բավականին դետալքշիք էր այստեղ չկա թակավորություն որճակված որպես այդպեսին բայց հայաստանից անկախ էր ինչով էլ սա բացատրվում 387 թվականին երբ տեղի ունեցավ հայաստանի առաջին բաժանումը Պարսկաստանի եւ Բիզանդական կայսրության միջեւ դե արվել է հայաստանի մեծ մասը այսպես լակով ծույցտամ տարոն աշխարով անալիճար եւ միջան հատվածով ամբողջությամ վանցավ պարսից տիրապետության տակ եւ միայն արեւմտյան փոքր հատվածը անցավ բիզանդացիներին Աղվանքի իշխանությունները, աղվանքի թակավորները այս ժամանակահատվածում բավականին մեծ ծառայություններ են մատուցել Դիզբոնին, այսինքն է Պարսից Տերությանը։ Եվ Պարսից Տերությունը իշխնորակալություն աղվանքի, աղվանքի արքաների՝ Ուտիկը եւ Արցախը առանձնացնում է մեծ Հայքից, Բոն մեծ Հայքի տարածքից եւ նվիրում է աղվանքի թակավորությանը։ Քանի որ 428 թվականին հայոց արշակունաց թակավորությունը վերացավ մեծ Հայքում, Ուտիկը եւ Արցախը այդպես էլ մնացին աղվանից վարչականորեն աղվանից գազми մեջ թե դե ինչպես նշեցի օրինակ ավարալի ժողատամարտի նախաշեմին արցախն իր զորքով հատկապես հայրությով միացել էր վարտանանց պատերազմին հենց այստեղից էլ շարունակությունը մենք տեսնում ենք որ արդեն ուտիկի եւ արցախը շատ հաջախեն առանձին որպես վարչակայական միավոր հանդես գալիս 701 թվականին Արաբների կողմից մեծ հայկական ամբողջական նվաճման ժամանակ բնականաբար Արցախի եւ Ուտիքի քով նույնպես հայտնվում են Armenia կուսակալության դիրապետության տակ եւ ամբողջ 200 տարի եւ ավել հայ ժողովրդի մղած պայքարի մեջ Արցախի եւ Ուտիքի դերը միշտ առանձնահատուկ փայլել է հատկապես եթե հիշենք Բուغայի Արշավանքի ժամանակ նախանցած ժամին երկոսում են Բուغայի Արշավանքի ժամանակ հենց քթիշ կամ գտիջ ամրոցուն եսայի իշխանի կողմից բուղային ծույց տված 8 համսիա հերոսական պաշտպանությունը, որը դεπես էր բուղան չկարողացավ հաղթել։ Իդեպ իդեպ եսային շարունակում էր արանշայինների իշխանական ճողմի շարունակությունը ապահովել։ Ժամանակի ընթացքում արցախի իշխանությունները տարբեր անուններով կոչվեցին, հենց արցախն անուն, անունն անունն ինքը։ Օրինակ Մաշտոցի Գենսայի երկօյունի մոտ երբ կարծում ենք, երկնանշուն է թե ինչպես մաշտոցը գնաց Արցախ եւ այլն, նա Արցախը Արցախ չի անվանում։ Արցախը անվանում է փոքր Սյունիք։ Շատ հաճախ անվանվել է նաեւ իր 12 նահանգներից մեկի Հաբանդի, մյուս Հաբանդ անունով։ Անվանվել է նաեւ ներկայիս Սոտքի հատվածում կար ծավդեից իշխանական տունը։ Հենց այդպես էր կոչվում էր։ Ծավդեից կամ ծավդեած իշխանական տուն, բավականին զորեղ իշխանական տուններ արանշահիկների ըստ մեր ներկայացուցիչ շատ հաճախ նրա նրանց իշխանության հզորացման ժամանակահատվածում հենց Արցախը ծավ ից իշխանների անունով քոչվեց ծավ ած աշխար կամ ծավ անք այս նույն տարբերակով էլ անվանեց տեսեք փոքր սյունիկ Արցախ ծավ ից աշխար երբ արանշահիկների իշխանությունը արցախի հյուսային շրջանից տվյալ դեպքում ծավ ից աշխարի ստեղա փոխեցին արդեն մի քիչ ավելի հարավ խաչենագետի հովիտ Երկար ժամանակ Արցախը շատ հաճախ հենց անվանումներ նաև Խաչենից իշխանություն։ Դա մենք հատկապես կտեսնենք առավել շատ 17-րդ դարում։ Արաբական տիրապետությունից հետո, ինչպես նշեցինք, եկավ Արցախ Բագրատունյաց Հայաստանը եւ Արցախը մտավ ուղղիորեն Բագրատունես թակավորության յենթակա իշխանությունների գազմի մեջ։ Սակայն Սելջուկ Թուրքերի արշավանքների ժամանակ հատվածում Արցախի դրությունը բավականին váltoացավ։ Թեև նրանք մինչև 1063 թվականը հատկապես երդուղրել բեկը մտավ մեծ հայք, շարունակեցին պայքարել, իսկ սելջուկները չկարողացան մտնել Արցախի իշխանություն։ Բայց 1064 թվականին արդեն Ալպաստանի կամ Արփ Արսլանի մեծամասշտաբ արշավանքի ընթացքում, երբ 1071 թվականին կարողացավ արդեն Մանասկերտի ճակատամարտուն ճարտել հռոմեական զորքը, ըստվել դեպքում բիզանդական կայսրության զորքը, սելջուկները զորքերը մտան Հայաստան այժմանակաշրջանից սկսվեց մի սարսափելի շատվատ իրավիճակ։ Ինչ առումով? Երբ արդեն սկսվեց աստիճանաբար թյուրքալեզու թյուրքական ցակում ունեցող ցեղերի անընդհատ տեղաշարժը եւ հաստատվելը մեծ հայկեի տարբեր շրջաններում։ Ճիշտ է, Բագրատունների շրջանից էր, հա, ներողություն, արաբների ժամանակահատվից էր դա սկսել։ Բայց այնտեղ ընդհանրմեն մի քանի ամիր ու ամիրայություններ էին հիմնականում։ Օրինակ դվինում էին քիչ հաստատվել հիմնականում ութմանիքների իշխանությունը ամիդում, ամիդում եւ այլն շատ քիչ սակայն արդեն սելջուկ թուրքական արշավանքների ընթացքում է ստեղծվեց սելջուկ թուրքական հսկայական կայսրությունը որը ընդգրկեց հիմնականում փոկրասիայի միջով կենտրոնական շրջանները թյուրքալեզու ցեղերը արդեն աստիճանաբար իրենց քոչերով քոչորական իրենց հանասուններով եւ այլն ցեղակիցներով եկան եւ հաստատվեցին հիմնականում մեծ հայկի տարածաշրջանում ինչով էլ դա առավել վտանգավոր Նրանք հիմնականում զբաղեցնում էին դաշտային հատվածները։ Իս դաշտային հատվածները զբաղեցնելու համար նրանք բնականաբար պիտի բնակավայրերից անային բնիկներին, հայ ժողովրդին։ Եվ այդպես է եղավ տեղացիներին կոպիտ ասենք, քշելով դեպի սարերը, նրանք Տերդարձան ամբողջ դաշտային հատվածին՝ տվյալ դեպքում։ Արցախը, որը հենց, որ հենց ուրարտական ժամանակներից հայտնի էր 15500 քառակուսի կիլոմետր տարածքով, Մինչտեղի մասը կործրեց աստիճանաբար։ աստի Առանշայինների իշխանությունը աստիճանաբար քաշվեց Լեռնային հատվածները, որտեղ հեշտ էր ինքնապաշտպանություն կազմակերպելը։ Համրածրին Լեռների եւ այլն եւ սահورաբար մրածին արդեն Լեռնային իշխանություն որպես այդեղ։ Բայց դերևս այդ նագորնի կարապահ հասկացությունը չկար։ 13-րդ դարում արդեն Սելջուկների դեմ հզոր պայքար սկսեց Վիրքի կամ ներկայիս Վրաստանի իշխանությունները, հնդորոն Բագրատունիների իշխանությունները որոնց ներկայացուցիչներ նաև Դավիթ Շինարարը այնուհետև նրա դոստար համար Թագուհին։ Իսկ նրա սպարապետը հիմնական զորավիգը եղավ Զաքարյան իշխան եղբայրներ՝ Հովանեն եւ Զաքարեն։ Որոնց գլխաճաշտ է սկզբնական շրջանում նրանք կարողացան մոտ 60 տարի ապահովել տարածաշրջանի անվտանգությունը, նվաճելով վերազատագրելով մեծ հայկի տարածքերը, որոնց թվում նաև Արցախը։ Եվ Արցախը ուղիղ օրեն մտավ Զաքարյանների իշխանության կազմումի մեջ։ Սակայն 1221 թվականին արդեն մոնղոլական արշավանքների ժամանակ կարողացավ մոնղոլները հայտարարակ պարտության մատնել հայ վրացական զորքերին եւ նվաճեցին ինչպես ընդհանուր Վիճ կաղվանքը, այլեւս նույնպես եւ դրանց մեջ նաեւ Հայաստանը ներողություն, Արցախը։ Այս ժամանակահատվածում արդեն ներողություն այս ժամանակահատվածում արդեն արցախի իշխանություն իշխանության տարածքի սկսեցին բավականին մեծ թվով արտագաղթ հատկապես այն ժամանակ երբ մոնղոլները Մողներ, Մողներ, ղազանխանի ժամանակ կառավարման ժամանակաշրջանում ընդունեցին մուսուլմանություն պաշտոնապես եթե ոչ այդ նրան կրոնական հلال ցանքների հայերին չեն ընդարկում արդեն այս ժամանակահատվածում սկսեց 14-րդ դարի վերջին Լենգթեմուրի արշավանքները նույնպես մեծ արհավիք եղան արդեն Արցախի եւ Սյունիքի համար, սակայն արդեն 15-րդ դարում հատկապես Լենգթեմուրի արշավանքների ժամանակ եկած եւ հաստատվեց Հայաստանում երկու հիմնական խոշոր թյուրքալեզու ցեղեր՝ Ղարա կամ Ղարաքոյունլու եւ Աքոյունլու։ Որտեղ Ղարա ադրբեջաներենով այս թուրքերենով նշանակում է սև, Ղարա իսկ արցախ սպիտակ նաраз դրոշների վրա պատկերված էր սև եւ սպիտակ ոչխարներ եւ հենց նրանց անոնով էլ դրանք իրենց ցեղերը կոճում էին ակոյունլու եւ կարակոյունլու ակոյունլու եւ կարակոյունլու ցեղախմբերը կոնկրետ հստակ 1410 թվականից ամբողջ մեծ արդյունքում հաստատեցին իրենց ծերապետությունը այդ թուն նաեւ արցախում Սակայն նրանց միջև շարունակական անդդատ պատերազմներ արդեն առունակամ էին արաջ ժողովուրդին եւ այսཐաբար նրանց գանձարանները այլևս որեوی վճարներ չէր գնում։ Եվ Ջևանշիր կոչվող ակոյունլու, քարակոյունլու խանը հర్చակագիրը ընդունեց, որով ընդ ճանաչեց թայ իշխանների, տավալ դեպքում արցախի իշխանների իշխանների իրավունքները իրենց իշխանությունները վերաբերել, որով դրանց նպատակն էր մի քիչ տանելի պայմաններ ստեղծել, որպեսզի նրանց գանձարանը կարողանա արգել ավելացնել։ Դրանից օգտվելով Արցախի մի քիչ տնտեսական կյանքը ակտիվացավ։ Հատկապես այլ ավելի ակտիվացավ, երբ Հասանջալալյանները, Արենշայիկների այլ շարունակական տոմը կարողացան իրենց միացնել Արցախի դաշտային շրջաններ օգտվելով Ջևանշիրի ակդ եւ ընդհանրապես թուրքական իշխանությունների այսպես ասենք բարյացակամ վերաբերմունքից։ Սակայն նորից իրադրությունը բարթացավ, երբ 1500-ականներին արդեն Պարսկաստանում իշխանության եկան Սեֆյանները, եւ նրանց ու Օսմանյան կայսրության միջև նորից սկս բարան հսկայածավալ, հսկայական մասշտաբ պատերազմներ Հայաստանի դիրելու համար։ Ի վերջո այդ պատերազմ շարունակական 100 տարի ավել տևող պատերազմները, որոնք հիմնականում դեղի են ունենում Հայաստանի տարածքում, ավերելով ու թալանելով երկու կողմից Հայաստանը։ Իվերջո ավարտվեց 1639 թվականին Կասրեշիրինյան կամ Դիարբեկիրի պայմանագրով, որով արդեն Հայաստան Արցախը, հայաստան Արևելյան Հայաստանի այդ միասին հայտնվեց Պարսկաստանի Սեֆյան Պարսկաստանի տիրապետության տակ։ Ա 18-րդ դարի սկզբնական շրջանում Սեֆյան Պարսկաստանը բավականին թույլացավ։ Եվ դրան ցուլանալով զուգեր ավխանները կարողացան մտնել, սպահան գարավել, Պարսից շահին գլխատել այդ ժամանակ արցախի արևմտեան հատվածում տվյալ դեպքում սյունիկում ազատագրական պայքարեր է սկսել Դավիթ Բեկը արցախի իշխանություններին այդ ժամանակ հյուսիսից առնդատ սպառնում էին լեզգիները, խազարները, նախին այդ, եւ այլն եւ ապա արցախում ձևավորվեցին մելիքություններ պատմության մեջ դրանք հայտնի են խամսայի մելիքություններ, 5 մելիքություններ այդ ملիքություններից առանձնահ նախ ձևավորեցին սղնախներ, սղնախ աշտմանական կարուսներ, ամրություններ, որոնք ունեին տարբեր բերթեր, ամրոցներ, ամեն շրջանույների ձորքը եւ ամեն շրջաների իշխան իր ամրացված շրջաների համար պատասխանատու էր։ Ինչպես տեսնում ենք հայտնի 5 կամ մելիքություններն էին, խամսայ մելիքությունները, Գյուլիստան, Ջրաբերդ, Խաչեն, Վարանդա դիզակ որոնք կարողան կարողանում էին հարկ եղած դեպքում ոչ 15-ից 20 հազար զորք դուրս բերել մարտադաշտ։ Համագործակցելով Դավիթ Բեկի հետ նրանք կարողացան 1724 թվականին 24-26 թվականներին հատկապես մեծ ջոռտալ թուրքերին, երբ թուրքական հարքում եմ ընդհանրապես ասեմ, թե սերցում։ Ահա նախադասությունը ավարտեմ գրեթե։ Երբ նշված ժամանակահատվածում թուրքական 6000 անոց բանակը 3 փաշաների գլխավորությամբ մտնում է խամսայեմելիություներ, հայերը հասկանալով որ բաց ճակատամարտում մի քիչ խնդիր է նրանց այդ մենամարտ կազմակերպելը, դիմեցին ռազմական խորամանկության։ Աղուաթով իբրև թե դիմավորեցին թուրքերին, որ մենք Ձեր հպատակությունն ենք ընդունում ենք եւ այլն։ են, Դե զորքը բնականաբար մեծ, այնպես մի քիչ մեծ զորանոց չկան այժմանակ, որ 6000 զինվորներին կարողանային տեղակայել փաշաները այսպես ընդունելը որ հա արցախ հայությունը իրենց ենթարկվել է եւ այլěn զորքը ծրեցին ամբողջությամբ արցախի գյուղերով ամեն տան մեջ 2-3 զինվորներ եւ արցախահայությունը մելիքները կարողացան կազմակերպել եւ մի ճիշերվա մեջ մի ազդանշանի ներքո ամբողջ ամեն մեկը իր տանը տեղակայված թուրքերին սրախողո օարեցին մի ճիշերվա մեջ 6000 թուրք զինվոր օարեցին ալայի մոտ 3 բաշաներից էլ մեկին էլի ոչնչացրին երկուսին գերեվարեցին Լավ, այստեղ ներողություն խնդրեմ ընդཐաթեմ, որ պիսի հարց ժումորան է։ Լսում եմ Հովանես ջան, Հովանեսներ թե երբ էի գալիս ջան։ Է, երբն էք մա, ասենք 10-20 հազար բորդ են կարողանում հավաքել ժամանակ կատալիարը ինքս վնասեցումից ա դուրս գալի այդքան բորդ է, էլի։ Իս բորդի, որտեղից է այդքան բորդը։ Անինչ քանակի բնակցությունն է տալիս այդ քաղաքը։ Իրբ 200.000-ը ձորք է տալիս, 300.000 բնակցությունը, թե ք 200.000-ը ձորք տալիս է 40.000-ը։ Այո, այդ ժամանակաշրջանում Արցախի բնակցության մասին ոչ միտեղ ոչ միտեղ հստակ թիվ չունենք։ Վերջին 17, 18, 19-րդ դարերի մասին, որպես թիվ արդեն միայն ռուսական դիրապետության տակ անցնելուց հետո ունենք Արցախայության տիվը, բայց ավել չէ քան 150.000-ը այդ ժամանակահատվածում։ Օրինակ 19-րդ դարում արդեն մենք կտեսնենք ավելի ճիշտ 1918 թվականին 20-րդ դարի սկզբին որ Արցախայությունը կազմել 350.000, բայց դա այն դեպքում երբ 1813 թվականից անցավ արդեն անց ռուսական ցարական կառավարության տակ եւ ֆիզիկական ոչինչ հάσման վտանգը վերացավ, այսինքն մոտ 100 տարի ֆիզիկական ոչինչ հάσման որևէ պատերազմների չեր ենթարկվել Արցախը Ես դրանից առաջ էլ հասնենք դրան, որ անընդհատ պատերազմների մեջ է անընդհատ ոչնչանում է եւ տեղահանվում է։ Հետևաբար այնտեղ տալիս է ծխերի քանակով 3000 քանակով՝ 150-ից 20000 բանակեր։ Հա, դա բավականին լուրջ ին էր։ Բավականին լուրջ էր, ասեցի ցավից ենք։ Եթե օրինակ համեմատելու լինենք, աշտոնապես այսօր Հայաստանի բանակցությունը, Հայաստանի Հանրապետության 3-ը 4-ը, չէ, եթե ճիշտ կանան վերջի հաշվի համարով և ընդունենք պաշտոնապես հայոց բանակի թիվը մոտ 60000 այդ ժամանակվա բնակչության համար այդ բանակի թիվը բավականին ակնառու էր այդ ժամանակվա զորքի մասին ավելի հստակ կա երբ վրաց վաղտանկ թակավորի հենց նա ժամանակածում հա ինչպես նշեցինք մելիկները թուրքերի դեմ պայքարելու շարունակեմ թեման արդեն իդքա Թուրքերին պայքարելուց որ տեսան որ իրենց ուժերով միայն ակնդավիթ ոչ բդավիթ բեկը ոչ իրենք առանցինչ էին կարող թեև դավիթ բեկը պաշտոնապես չդիմեց երբեք ռուսների օկնությանը դավիթ բեկիըը մղտարս պարապետի միջև դաշտության պատճառներից մեկն էր այս դա երի դեպ որ մղտարս պարապետ առանց դավիթ բեկի գիտության դավիթ բեկի անունից սյունիքի իշխանության անունից օկնության խնդրանքով դիմել էր ռուսաց ցարին նրանց միջև հիմնական գճտություններից մեկը դա էր, նաև ֆիլմում կա որ նրանց գճտելը։ Բայց Դավիթ Մեքը ամեն ինչով ողնում էր Արցախի իշխանություններին։ 1728 թվականին ներերեցյուն, 1722 թվականին পিডի -18, տեղի ունենալու Պետրոս Առաջինի հայտնի Կասպյան արշավանքը։ Աստվորինա պիտի դար ամբողջ Կովկասը իր قومիս նվաճեր, մեզ համար ազատագրեր եւ պիտի միանայինք Ռուսաստանց ցարին մտնենք նրա դերապետության տակ, ինչով էլ նախընտրելի Պարսիկներից ու Թուրքերիից Ռուսաստանի դիարպետությունը։ Իսպէս է ժողովուրդը մտածում։ Հատկապես եթե երբ պարսիկների ու Օսմանյան Թուրքիայի դիարպետության տակ ամենասարսափելի հալածանքներից մեկը կրոնական հալածանքներն էին։ Եվ գոնե իսպէս էին մտածում ռուսները քրիստոնեային, թեկուզ եւ ոչ առաքելադավան, գոնե քրիստոնյաները կրոնական հալածանքների մեծ չեն ընթարկի։ Գոնե մեզ, ասենք, 5-րդ ղարքի սոռտի մարտ չեն ընթունի եւ այլն։ Ու <ETZ> եթե նայում ենք պատմությանը, այո, նման նման խնդիր ունեցան ռուսների դիրապետության տակ։ Կրոնական հարց հիմնականում ռուսների հետ մի բան եղավ 1903-ից 5 թվականներին երկովկասի փոխարքայի դործումով Նիկոլայ ցարը ընդունեց եկեղեցիների գույքի բնագրում, դպրոցները փակելու եւ այլն, բայց դա մի կար ժամանակ եղել, որովպես այդպեսին կրոնական հալածանքների ռուսների կողմից մենք չենք ընդարկվել։ Մի տարբերություն པարսիկների եւ օսմանյան կայսրության եւ մեկել կրոնական հալածանքների ենթարկվել են, են խորթայի միության տարիներին երբ հավատը համարվեց աբսուրդ մի երևույթ սկսեցին քարոզել արդեն գիտական աթեիզմի հիմունքներ քարոզել եւ այլն հատկապես խորթայի միութի համ ժամանակ ծնվածները դպրոց եւ համալսարան սովորածները դա կփաստեն աստվածներ համարվեցին մարկսը, Լենինը, Էնգելսը, Չիկենը, Ստալինը եւ մյուսները ինչը ի զայ ժամանակ հատկապես ավանի եւ ثارخان յուսբաշին ու հար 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 Միայն Արցախը ներկայացրեց 12000 զորք։ Այսինքն է, տեսեք, դա ոչ թե ամբողջ Արցախի զորքներ։ Արցախը ներկայացրեց 12000 զորք, բայց բնականաբար Արցախի պաշտպանության համար սեղնախներում մնացին զորքեր։ Բայց ծիրեւույթին, եթե նման կերպ հաշվարկեն, 20000-ից էլ ավելանում էր Արցախի ինքնապաշտպանների թիվը։ Դա է 12000-ը, այսպես կարելի հաշվել, է հաշվել կանոնավոր զինվորներն էին, որոնց գնացին ներկայացան, այսպասում էին Պետրոսի Արշավանկին, որովհետև միանան նրանց Պարսիկների դեմ կռվելու։ Մինչվ է գիտենք, որ Պարսից Կասպեյան Արշավանկը Պյոտր առաջինի կամ Պետրոս առաջինի մեզ համար հաջող ելք ունեցավ, նրանք եկան Դերբենդի դուր, մինչև Հասան, Աստրախանի միջիշներքև գրավեցին, և, բայց Օսմանյան կայսրության հակազդեցության ենթարկվեցին եւ 1724 թվականի հուլիսի 12-ին հայությունից գախտնի Ռուսները պայմանագիր կնքեցին։ Կոստանդնոպոլսում Օսմանյան կայսրության հետ ըստ որի ոչ Կովկասը հայտարարվեց համարվեց Օսմանյան կայսրության ազդեցության գոտի։ Բայց Նենգա բա 1724 թվականի հունիսի 12-ին։ Ամբողջ Կովկաս, այո, ռուս-թուրքական, ռուս-օսմանյան, այսպես ասենք, այն ժամանակ պայմանագրով համար Կովկասը համարվեց Օսմանյան կայսրության ազդեցության գոտի բայց հայությանը նրանք շարունակեցին հրահրելան ընդդատաբստամբությունների եւ պարսիկների դեմ եւ ոսմանյան գայսուրության։ Հա, հեսա մենք կգանք զեզօխության թակոմ паեցին, որ իրենք նման պայմանագիր կանկել են թուրքերի հետ։ Թուրքերն էլ այն 1824 թվականին մեծ արշավանք սկսեցին քեպրուլի Աբդուլա պաշայի գլխավորությամբ։ Այն Դավիթ Բեկի film-ը հենց այդ ժամանակների հայտին նկարահանված film-ն է, այս ժամանակաշրջանը նկարագրող։ Կորեկան երեք ուղություներով։ Մի ուղությունը դեպի Երևան եկավ, միուս ուղությամբ դեպի թ리스 հարավային ուղությամ դեպի թավրիս իդեպ Երևանի ինքնապաշտպանությունն օբավականին հաջող էր այդ ժամանակաշրջանում հենց 1724 թվականի արշավանքը թուրքական 60000 հարավանոց բանակից 20000 եւ ավելը զոհվեց միայն Երևանի պաշարման ժամանակ իդեպ ավելի նշեմ աշտարակի կարբիգյուղի պաշտպանները 40 օր թุลջ տվեցին թուրքական 60 հազարանոց զորքը ոչ թե թุลջ տվեցին, չկարողացան հաստացի նվաճել կարբին։ Տեղանքի անառակությունը այնպես չոր բանը կարբեցիները ասենք 100 հազարային։ Ոչ, կարբեցիները ཐով մի ամբողջ գյուղի բնակչություն է։ Բայց տեղի անառիկությունը ճիշտ օգտագործելով, տեղանքը ճիշտ օգտագործելով, ուղակի թุลջ տվեցին եւ զենքը ոչ թե վայր դրեցին, այլ համազենվեցին թուրքերի դեմ չկռվել, ի վերջո կարբեցիներն իր դրությունը ներությունը չեր, այլ մի միյուղեր որը վեհ համալուրում ճունեին ոչ զենքի, ոչ մարդկային եւ ոչ էլ սնունդի նյութական։ Համազանվեցին թուրքերը չխփել միայն այն պարագայում, այն դեպքում, եթե նրանք համազանվեն գյուղի կողքով անցնել, բայց գյուղ չմտնեն։ Ու հետո էլ թուրքերը համազանվեցին։ Եկայն Երևանը pašարելցին, մոտ 3-ամիս pašարելուց հետո 20000-ից ավելի զոհ տալուց հետո միայն կարողացան ի վերջո Երևանը գրավել։ Անջովիցը ռուսների նման պայմանագրի կնքելուց հետո շարունակեցին էլի Արցախայությանը եւ Դավիթ Բեկի իշխանությանը անդդատ ողքեվորել հույսեր տալ։ Հեսա այսօր վաղ է, այսօր բաղական։ Ավան եւ Թարխան 100-ապետ իղբայրները ես Հայաս Անջալալյանը փորձեցին գնալ ռուսների հետ անձամբ արթեմ բանակցել։ Այդ ժամանակ ռուսների կողմից բանակցում էր նաեւ հայազգի Իվան Կարապետը։ Սակայն ես Հայաս Անջալալյանը 1730 թվականն ոսման հանքարտամահելին ուշտից իսկ զորավար իեփաները գնում են ռուսաստան ծառայություն անցնում ի փարս հայոց ռուսաստանցարի մոտ այնտեղ ստանում մեծ կալվաստներ մռանում իրենց ազատագրական պայքարը ավելին ասեմ շարունակում սրեկայություններ գործել հետագայում երբ արդեն բավականին շատ հայեր հատկապես ռուս-պարսկական հարաբեր-թուրքական պատերազմների ընթացքում երբ անցնում են որպես տրուկներ, այսպես ասենք, անցնում են ռուսների դիատեպեդական տակամ գաղթի հետևանքով հայտնվում են Ռուսաստանում։ Հաջող պատահել է որոշները փորձել են նորից վերաբնակեցնել Արցախում, հետագայում։ Սակայն զորավար, զորապետ իղբայրները ցույլ չեն տվել, հենց հակառակը տարել են եւ իրենց ռուսական կալվաստներուն բնակեցրել եւ որպես ճորթ օկտագորցել իրենց հայրենակիցների։ Ցավալի է, բայց փաստ։ Իհարկե նման փաստերը շատ հաճախ Չեմ բարձրացանվել, շատ փաստաթղթերից հանվել է, բայց ինչևիցե։ Փաստը մնում է փաստ, որ կատարել են։ Արցախյան իրավիճակը փոխվում է երբ արդեն Պարսկաստանում իշխանության է գալիս Նադիր Շահը։ Բոլորին շատ հայտնի Նադիր Շահը, նրանց ու նա փորձել է այդ ժամանակաշրջանի քարտեզը տնել։ Չէ, սա չէ ներողություն։ Նադիր Շահի իշխանության գալով հայերը ըը բա պատերազմը սկսվում ոսմանյան գայսրության դեմ իսկ հայերը արդեն ոսմանյան գայսրությանի զբավականին Ի, ա, շատ էի հյաստափված որովհետև անդրադարձ կոտորածները եւ այլն տեսել էին միանշանակ բռնում են պարսիկների աջակ պարսիկներին աջակցելու ուղին ըը արդյունքում ինչ է ստացվում 16734 թվականին եգվարտի ճակատամարտում կարողանում են հայտարարել բարդության մատնել թուրքական զորքին եւ թուրքերе ստեղծված հաշտություն են կնքում, որով ամբողջ արևելյան Հայաստանը, որը նաեւ վանալըջի արևելյան հատվածները վաստորականն աղքին, անցնում է պարսիկների տիրապետության տակ։ Նշված խամսայի məլիքությունները ձևավորված ռիզակի մելիք եգանի գլխավորությամբ ստեղծում է մի առանձին վարչակայական միավոր։ Այսինքն, բացի նրանից, որ արևելյան հայաստաններ մտնում པարսիկների տիրապետության տակ, այս հին գեղեցկությունները, ինչպես նշում է ժամանակի պատմիչը ванные դրաշկանակերցին, ասում է, բարդայից, նուն Գանձակից, ոչ թե Արաքս, Արցախի հայոց իշխանության սահմաններն էին։ Եվ Դիզակի Մելիք Եգանը, որ Պարսից Շահիստանի մեխանի տիտղոս, անմիջապես ենթարկվում էր հենց Նադիր Շահին։ Սա բավականին մեծ առավելություն էր։ Այսինքն գրեթե նույնն էլ ինչ մի ամբողջ Սիրիայի տարածքը, Պարսկաստանի համար կամ մի ամբողջ Իրանի տարածքը։ ես մի փոքր 12-15000 կիլոմետր տարածք ունեցող արդեն առանձին վարչակայական միավոր։ Սակայն ադել շահի մահից հետո իրավիճակը փոխվում է։ Այդ ժամանակ ինչեր կատարվում, ուրեմն, Վարանդայի Մելիք Շահնազարը Սպանելով իր եղբորը տիրանում է իշխանությանը։ Ոնականաբար մյուս 4 մելիքությունները դա չան ընդունում, որովհետեւ դա ծալ փապակտություն էր համ առում իշխանական ազնվական տեսանկյունից եւ նրանք պատերազմ են սկսում Շահնազարի դեմ։ Ի դեպ մելիք Շահնազարը և, այսպես ասենք իր հոր երկրորդ կնոջ ժորցին էր։ Լավ ուղիղ ասեմ, նրա մայրը թուրք էր։ Այս իշխանը թրք ու հետ էր ամուսնացել, որպես երկրորդ երկրորդ դկ, կիններ նրա։ Իսմելիկ Շահնազարան օգնության դիմում այդ ժամանակ թուրքական ցեղերից մեկին, որի առաջնորդներ Փանահ անունով մեկը։ Պատմության մեջ հայտնի է Փանահ Խան անունով։ Փանահը անընդհատ փորձում էր այս 5 Գյուլիստանի 5 սղնախներից, 5 ամրություններից որևէ մեկում հաստատվել, սակայն միշտ ընդհարվում էր 5 իշխանների հակազդեցությանը։ Եվ ինչ է տեղի ունենում թուրքական հայտնի ոչ ձեռագիր համենված հայկական ազգով։ Մելիք Շահնազարը իր անձը, իր իշխանությունը ավելի դասելով քան հայկական իշխանությունների Արցախի ընդհանուր շահը, դիմում է փանահի օգնությանը, գույրը ինչեր ուզում երկու աչք։ Սա էլ իր օգնության դիմած պահանջում է այն ժամանակ շոշ կոչվող բարձունքը, որը տենց ինչ որ հայտնի βέρչ էր, բայց փանահը բավականին լավ ստրատեգեր, ռազմական գործի դիտակեր, Եվ Շուշի ներկայիս բարձունքը, Շուշի քաղաքի այդ ամրությունները, այն ժամանակ դեռևս խաղակ չեր, ընդամենը մի բարձունք էր, թեթև բերթով ամրոցով։ Բավականին աչքի զառնող էր, եւ նա իր օкնության դիմաց պահանջում էր շոշ այն ժամանակ Շուշին։ Բնականաբար, այս հիմար իշխանը մեծ հաջողվով տալիս է միայն թե նա իշխորով օկնի մյուս իշխանությունների դեմ պայքարելու եւ ինչքան էլ զավեշտալի, բայց հայ թյուրքական միացյալ բանակները կարողանում են ի վերջո հաղթել մյուս 4 իշխանությունների։ 1794 թվականին Պարսկաստանում իշխանության եկած Աղա Մահմուդ Խանը փորձում է գրավել Շուշին, սակայն մեր հայրերը, Արցախահայությունը հենց փոխանակ օկնեն Պարսկաստանի օրինական շահին վերանվաճելու Արցախը ի վերջո եկա թուրքական խանի իշխանության տակ էին այս ժամանակ արդեն փանահին հաջորդել էր Իս마իլը նրա աւորթին փանահը իդեպ նշենք որ շիշուեն բավականին հզոր ամրություններ է կառուցում եւ դարձնում իր ցենտրոնանիստ է իշխանանիստ է իր քենտ կոչվող վայրը իդեպ հենց այս նույն փանահն է կառուցել մենք որ անվանում ենք Տիգրանակերտան ու Տիգրան Արցախի Տիգրան Տիգրանակերտ քաղաքի հնավայրից քիշկող գտնվող ամրոցը ատանայովոր պարիսպներով սակայն հայերը օրենական պահանջին չեն ընդառաջում չես հասկանում վախենալով ըստ երևույթին վախենում էին Իսmail Շահի ազդեցուցից սակայն երկրորդ անգամ Շուշին բաշարելով աղա մահմուդ ամ խանը կարողանում է Եվ փլես գravel-ից հետո երբ վերադառնում է հյուսիսից, կարողանում է շուշին գravel, սակայն նա հենց այդտեղ էլ արդեն սպանվում է։ Եվ նրան հաջորդում է արդեն փահլևիների ներողություն հաջորդում է ֆատալի խանը։ Ֆատալի խանի կառավարման ժամանակահատվածում արդեն ռուսական, ռուսական կայսրությունը բավականին զորեղացել էր եւ դեպի Կովկաս արդեն իջնում էր։ 1801 թվականին վրացիների Վերած արքայի սեփական դիմումի համաձայն պայմանագիրը կնքում եւ Պավել Արաչինի օրոք, հենց ռուսական կայսեր Վրաստանը կամովի մտնում է ռուսական ցարական կայսրության գազմի մեջ։ Այս ժամանակահատվածում արդեն կարելի ասել, espèces հայաստանիներ եւ պայքարը արդեն ավելի էր բարթանում եւ ի վերջո ռուս-պարսկական այդ պայքարը հայաստանի համար վերաճեց ռուս-պարսկական պատերազմի, երկարամյա պատերազմի 1804-ից 1813 թվականն։ Գյուլիստանում <Gülistan> 1813 թվականի հոկտեմբերի 12-ին կնքվում է հաշտության պայմանագիր, որով արևելյան ոչ ամբողջապես, արևելյան Հայաստանի որոշակի շրջաններ, որոնց թվում նաև Արցախը, նորից են կրկնվում։ 1813 թվականի Գյուլիստանի պայմանագրով առաջին անգամ Արցախը մտավ ռուսական կայսրության գազմի մեջ։ Երկրորդը ռուսական, բայց այս ժամանակ ռուսական կայսրության գազմի մեջ չմտավ Նախիջևանի եւ Երևանի Պարսիկների կողմից ասված խանությունները ամբողջությամբ ներկայիս արևելյան Հայաստանի տարածքը ճակերտներումը շենքել է արևելյան Հայաստան։ Վերջնականապես անցավ ցարական Ռուսաստանի դիապետության տակ 1826-28 թվականի ռուս-պարսկական պատերազմի ար, արդյունքում թուրքմենչայի պայմանագրով եւ Արցախը վերահաստատվեց արդեն ռուսական կայսրության գազնու մեջ։ Սկզբնական շրջանում ստեղծվեց հայկական մարզը, որի մեջ մտավ նաև Արցախի Արցախ աշխարը, Արցախ Նահանգը։ Սակայն հայկական մարզը բավականին կարժ գոյություն ունեցավ։ Այնուհետև ռուսների կողմից ընթարկվեց բազմաթիվ անգամներ վարշակահաղակական նոր բաժանումների։ Արցախնությունիքը մեկ մտնում էին Էլիզավետպոլ, նույն Գանձակի վարշակահաղակական միավորի մեջ, մեկ մտնում էին Երևանի մեկ բարբեր ռուսները անընդհատ խառնելով որպիսի տեղի բնակության ամրությունն է ներքին ամրությունը, ամրությունը վերացնեմ տնտեսական ճնշումներով եւ այլն հարցային քաղաքականությունով անընդհատ կորցում էին իրարից զատել Ա, ռուսական կայսրության կազմի վեր մեջ ամեն դեպքում ինչպես նշեցի գոնե կրոնական հալածանքները չկային եւ արցախ հայությունը կարողացավ քանակով աստիճանաբար աճել 1905 թվականին Արցախի ընդարձված մի նոր արհավիրքի հայտնել ռուս ներողություն հայդ հաթարական ընթարունները թաթարները դա նույն ներկայիս ադրբեջանցի կոչ հորջորժվածներն են որոնք միջով 1917 թվականի դեկտեմբեր անգամ Լենինի հրովարտակների մեջ սա բազմաթիվ անգամներ կերկրկանելու կոչու էին կովկասյան թաթարներ ադրբեջանցի հասկացություններ 1900 թվականին միջով 1917 թվականի դեկտեմբերի հրովարտակները այն հողի եւ պատերազմի մասին դեկրետներ եւ այլն, լենինը որ իր հայտնի հրատարակում էր, ելի ադրբեջանցի հասկացություն չկար։ Կովկասյան թաթարներ, այսպիսի անուններով էին նրանք, նրանց մասին գրում խոսում։ 1905 թվականին, ինչպես գիտենք, հենց ցարական կառավարության կողմից հրահրված հայ-թաթարական ընդհարումներ, քանի որ Ռուսաստանում ստացվել էր առաջին բանվորագյուղացիական ապստամբությունները ցարական կառավարության դեմ որպեսի бакфьи բանվորական այդ հսկայական խավը չմեանար եւ այլն արհեստականորեն ստեղծեցին պատերազմ։ એમ մի քաթիլ մեղրի պատմություններ։ Ռեալ պատմությունը ինչպես է աղել։ Էսպես է ծածում է ռուսական ոստիկանությունը, ցարական ոստիկանությունը ոչ թե ռուսական։ Օգեկցում էր ադրբեջանցի նույն ժամանակ թաթար կալանավորին։ Ցարական ոստիկանության այդ ուղեկցող назнаказми մեջ։ Կար նաեւ ազգությամ մի հայ էս թաթարը նույնինք ադրբեջանցի կալանավորը ճանապարհին փորձում է փախչել։ <coughs> Եվ ոստիկանները սկսում են նրանց այդ հետ նրա հետևից քրակել։ Հիմա թե այդ փամփուշտը հայի քրակածներ թե ռուսի քրակածներ, թե մեգացեն հարցի մեջ նաև եղել հենց, ստիկան, է հենց թաթար ոստիկան, այդքան էլ պարզ չի։ Եվ փամփուշտը կպնում է, ադրբեջանցի կալանավորը մահանում է եւ լուրա տարածվում որ հայ է սպանեց ադրբեջանցին։ Նո այն ժամանակ թաթարին Չնայած voirs որ կանանա, որա փորձում է փախչել այդ քրակողները ոչ միայն հայերին, այլև ռուս, ավելին ռոստիկաններ են, այդտեսի բան չկան։ Հենց ցարական ներքին, այս էպես ասենք, ակիբեն ազգային անուտանգությունը, որոնց պետք էր հրահրումներ առաջացնել, այսպես հայ հայ իդեպ բաններ, հենց մի քաթիլ մեղրի պատմությունը նշվում է Հովհանես Թումանյանը որ գրելա։ Նաև աչքի առաջ առաջաունացել հայ հայրենական ընթարանները։ Ճիշտ է այս ժամանակ նա ուղիղ բաս տեքստով այդ քաղաքական չեր կարող նշել, տո հատակում նաև հենց դա էի ն Այս դժվար հתատարական ընթանումները սկզբնական շրջանում ռուսների իմացությամբ եւ անգործությամբ թաթար բնակչությունը ամբողջ Կովկասում եւ ոչ միայն Արցախում, Շուշիում, Թիֆլիսում, Բաքվում, Երևանում, հենց Արարատյան դաշտում, Երևանի շրջում թաթարները շատ արագ զինվում են ու մի անգամից դիմում հarczակման հայ բնակչությանը կատմում, նորիցեմ շեշտում հենց Երևանում ռուսական ռազմականության թողտվությամբ Սկզբնական շրջանում ինչպես ամբողջ հայությունը Կովկասում, այնպես էլ Արցախում անակնկալի են գալիս, ես սկզնապես բավականին լուրջ կորուստներ են տալիս, հատկապես նաև Բաքվում։ Սակայն այս ժամանակ հայահայական դաշնակցությունը մի ձևն է վերցնում հայության հետնապաշտոնական մարտերի եւ անվանի հայդուկների, ինչպիսիք էին Իսև քարեցի Սակոն, Խանասորի Վարդան, Նիկոլ Դոմանը, Արմեն Գարոն, ուղարկում է տարած Կովկասի տարբեր շրջաններ հետնապաշտոնության կազմակերպելու։ Տավալդ եմքում։ Նիկոլ Դումանը Բաքվում էինքնա պաշտպանությունը կազմակերպում Խանասորի Վարդանը Արցախում, Սևքարոցի Սաքոն Սյունիքում, Սյունիքում նրան ժամանակ Զանգեզուր էր նշվում, նրանից առաջ Խնչակյան Փարամազների ինքնապաշտպանությունը կազմակերպողը Հարմեն Գարոն Թիֆլիսում եւ այլն։ Ինքնապաշտպանությունը մի քիչ ուշ կազմակերպվեց, ինչպես նշեցի ժողովրդի բարոկանի մեծ խորուսներ գրեց։ Սակայն հատկապես Արցախում Խանասորի Վարդանը կարողանում է պաշտպանությունը ճիշտ կազմակերպել բայց ունենք նաև խանասարի վարտաների նամակը սոված կենտրոնական կոմիտեին, այն ժամանակ հայերապողական դաշնակցության կոմիտեին, որտեղ նա ողոքում է արցախի олиգարխիայից, այսպես նշենք, ունևոր խավից։ Հատկապես օրինակ բադարա գյուղի արցախցիների պատարային, ասում եմ, դա չեմ սխալվում, այդ գյուղի հարուսներից են ողոքում, որ ասում է մտնում էս գյուղ Արցախի այդ բնակիչը ունի 40 կով, բայց ունի 1 զենք։ Երբ նրա խնդրում էս այդ մի կովը վաճառել եւ գնել մի զենք, նա դրան ընդիմանում է։ Բայց նորից ենք նշում, նա ունի մի զենք, այդ 40-ը մնացած 39 կովը պաշտպանելու համար։ Նման խնդիրներ մենք այդagայում կտեսնենք ընդհանրապես 10 տարի անց արևմտյան Հայաստանում։ 10 տարի անց չի ավել ճշ ներողություն։ Հենց այդ նո ժամանակ հատվածում երբ փոթորիկ հայֆիդայիների կողմից կազմակերպվեց փոթորի գործողությունը, երբ հա, հա, հարուսները գումար չէին հատկացնում, հայ մեծահարուսները գումար չէին հատկացնում։ Այսինքն այդ քաղաքական աղբը դեմ անուններ չտան քաղաքական ուղությունները ներթափանցելեր նաև Արցախ։ Հատկապես Արցախի տնտեսական կապը Բաքվի հետ բավականին շատ էր։ Ինչ առումով որ ընդտեղից արդեն շատ էին գնում։ Բաքվի նախարչունաբերական կենտրոններ աշխատելու համար։ Բայց Արցախում տնտեսությունը սկսել էր զարգանալ։ Հատկապես Շուշին արդեն 1918 թվականի մի քիչ առաջ հանցնելով նշենք, որ 1918 թվականին Շուշին համարվում էր Թիֆլիսից հետո երկրորդ ամենախոշոր քաղաքը Կովկասում, ունենալով 60.000 բնակչություն։ Այնքան բնակչություն ունի ներկայez Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանը, այնքան բնակչություն ունի բանվորական մայրաքաղաք Բաքուն միայն թիֆլիսներ, որ դրանից դերազանցում էր իր բնակչության։ Տես դե Ստեփանագերտի մասին փոստը չկա, շատ ավելի փոքր էր։ Ինչ տեղի ունեցավ առաջին աշխարհամարտից հետո, այդպես իր գոյությունը շարունակեց Արցախը, ինչով առաջին աշխարհամարտի ավարտը։ 1917 թվականին, արդեն երբ Ռուսաստանում սկսվեց ցարական իշխանության դեմ ապստամբությունները, իշխանության եկան բոլշևիկները, թուրքերի հրահրումը Ներողություն, ի՞նչ է Թուրքերին հերարումը Անդրոկովկասում ստեղծված հենց դիվլյուսում Անդրոկովկասյան առանձին կոմիտե, օզակոմը, ասոբի զակավկասկի կոմիտե, որը տարածաշրջանը թուրքերի հրահրումը հրճակեց Ռուսաստանից անկախ։ Ինչի համար? Որովհետև թուրքերը իրենց բան թուրքիստական ծրագրերը, նույն մեծ Տուրանի ծրագիրը իրագործելու համար նպատակադրվել էին հարձակվել Արցախի վրա, ներողություն, Կովկասի վրա։ Եթե չհայտարարվեր Ռուսաստանիից նրա անկախությունը, հարձակում Կովկասի վրա նշանակում էր հարձակում Ռուսաստանի վրա։ Իսկ եթեն արդեն անկախ վարջական, միավորը, է, անկախ վարչական ու քաղաքական միավորը ընդհանրապես կապ չունի Ռուսաստանի հետ։ Եվ այս հատուկ կոմիտեն այդպես էլ արույց, հետո հատուկ կոմիտեին փոխարինեց Անդրկովկասյան Սեյմը, որը ներկայիս Հայաստան, Վրաստան եւ դեռեւս Ադրբեջան չհర్చակված Արևելքի մուսուլմանական, այսպես ասենք, հանրապետություն իշխանությունների ստեղծվեց Միսեի մի Միություն, սակայն այն Հելիազորությունները չկարողացավ կատարել դրեեց, եւ արդեն 1918 թվականի մայիսի 26-ին Հելիազորությունները Թեֆլիսոն վայր դրեց։ Եվ այս մայիսի 26-ին իշխան անկախությունը որճակեց Վրաստանը, Մենշևիկյան Վրաստանը, իրեն աջակից ունենալով Կայսերական Գերմանիային։ Սեպտեմբերի 26-ին իր անկախությունը հռչակեց եւ պատմության մեջ առաջին անգամ մի նոր դերմին հայտնվեց Ադրբեջանանունով աջակց ունենալով Թուրքիան եւ մայիսի 28-ին հռչակվեց Հայաստանի առաջին անկախ հանրապետությունը աջակց ունենալով եւ ոչ մի դերության։ Հավատարին մնալով Անտանտի երկրների որպես նրանց փոքր դաշնակից։ Ինչտեղի ունեցավ Հայաստանի եւ Ադրբեջան հորդորժովս պետության -որ անկախության արժակույմից հետո նրանք Հայաստանի տարածքային պահանջներ ներկայացրին, որոնց թվում Արցախ, Սյունիք եւ Նախիջևան։ Հիմա քարտեզը տեսնենք։ Սա ներկայիս, ըը ոչ ներկայիս, միջի 20 թվի քարտեզն է, բայց տեսեք Ադրբեջանը այս նույն տարածքներում ստեղծելով իշխանություն, պահանջներ ներկայացրեց Արցախ, Սյունիք, Նախիջևանի։ Նպատակավորներ՝ ցամաքային ուղի կապ Օսմանյան Թուրքիայի հետ, որով պիտի իրագործվեր նրանց մեջ Թուրան ծրագիրը։ Անտանտան, ներողություն, ազգերի լիգան, որը ներկայիս ՄԱԿ-ի նախորդներ, չընդունեց Ադրբեջանի որպես ազգերի լիգայի լիիրավ անդամ։ Մի տարべるություն դրա 19 թվականին։ Հայաստանը դարձավ ազգերի լիգայի լիդիարան ամཐամ եւ ճանաչվեց որպես մտձյուրը ճանաչվեց հայաստանի առաջին հարաբեդության գույությունը։ Իսկ Ադրբեջանինը չընդունվեց, ինչի համար որովհետեւ նա ուներ դերևս չհստակեցված բազմաթիվ տարածքային խնդիրներ։ Անորոм հիմա Հովանես ջան Արցախը նույնպես, բայց չճանաչվեց Ադրբեջանի կազմի մեջ։ Արցախը հայտարարվեց វិճելի տարածք։ Հայաստանի եւ Արցախի Ադրբեջանի միջով։ Լսում եմ Հովանես ջան guards garden այն շահմանները որով Հայաստանը ճանաչվեց ազգերի, ես? ազգերի լիգայի անդամ կա՞ տենց քարտես հա հեսա քիչ անց դա կամ այստեղ կդնեմ կամ քեզ կուղարկեմ ազգերի լիգայի կազմում մեջ Հայաստանը ճանաչվել էր Կարսի հետ միասին կարսի դիրը սուրմալու այսինքն այս ժամանակ Հայաստանի սահմանը կար տարածքը կազմում էր մոտ 60000 կիլոմետր տարածք հետ ինքնին առանց Արցախի հա Արցախը, այո, ներառված չէր, համարվում էր վիճելի տարածք դերևս։ Բայց հենց Նախիջևանը օրինակ, հենց անգլիական ձօրքերի օգնությամբ մերոն գազատագրեցին թուրք-ադրբեջանական ձօրքերից։ Արցախը 18 թվականին Արցախում ստեղծվեց, հիմա կհասնեմ դրան։ Արցախում ստեղծվեց օրինական իշխանություն։ Արցախի խորհուրդ, Արցախի կառավարման խորհուրդ, որ 1918 թվականի մարտին հրճակեց Արցախի անկախությունը, Արցախի վարչակայական միավորը որպես անկախ երկրամաս։ Լսում եմ Նարինե ջան։ Ահա բարձր։ Եթե Ադրբեջանը արդեն կազմավորել է իր հանրապետությունը տվա սահմաններով, ինձ հետաքրի ովքեր են ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը այդ ժամանակ եւ հիմա այսինքն կա որևէ մի քարտեզ, որ որտեղ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչվել է Արցախի հատվածը ներառված Ադրբեջանի կազմում, թե՞ դա პარզապես հետ ԽՍՀՄ-ի ժամանակաշրջանում Արցախի որպես անկլավ այդ փաստն է համարվում որպես դա ադրբեջանական տարածք։ Հասկացա։ <rpi> Շնորհակալություն <rpi> հարցի <rpi> համար։ <rpi> Շատ <rpi> եղին հարց է։ եղին ինչ առումով որ այո։ Երբեք է ոչ մի միջազգային կազմակերպություն միջազգայինորեն ճանաչված եւ ոչ մի պետություն Արցախը որպես Ադրբեջանի տարածք տվյալ ժամանակահատվածում, այսինքն 1800-1918-ից 20 թվականների, երբեք չի ճանաչել որպես Ադրբեջանի մաս։ Երբեք։ Արցախը Ադրբեջանի կազմում, թիች հետո դրան կհասնեն կանրադառնային, ճանաչել է միայն խորթայի միությունը եւ արդեն Թուրքական հանրապետությունը։ Ոստոփակ հավելել գործառույթը։ Կներեք, ես մի հատ այդ ձեր հարց պատասխանի հետ կապված, այսինքն եթե Խորթայի միությունը ճանաչել է Արցախը որպես ադրբեջանի կազմում եւ եթե վերջերս առաջադրվել է Ռուսաստանի առաջարկած քարտեզով ուծվի դեմարկացիա եւ դիլիմիտացիա Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, արցոք արցոք այդ դեպքում Արցախը 91 թվականի քարտեզով կդիտարկվի Ադրբեջանի մաս թե ոչ։ Ֆելի դիսպյուտնի զոնա կդիտարկվի Նայ, հարցին այսպես մոտենանք։ Եթե մտածում ենք, ընդունում եք, որ աշխարը ոչ թե տևյալ ժամանակահատվածում խորթային միությունը որպես ինքը առանձին суվերեն օբյեկտ, օբյեկտ չի ճանաչել աշխարի կողմից, որպես խորթային սովետական սոցիալիստական հարաբերությունների միություն պետություն, որպես այդպիսին, աշխարը չի ճանաչել։ Այսինքն անգամ խորթային միությունը երբ 1921 թվականի հուլիսի 5-ին քիչ անց կահստեն դրան։ Արցախը, միևնույն հարաբես Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչու է Արցախն ու Նախիջևանը բռնակցելով Ադրբեջանը։ Եթե հաշվենք առնենք որ խորհրդային միություն օբյեկտ որպես այդպիսին անկախ աշխարհը ոչ աշխարհում ոչ մի քրչ անաճում, նշանակում է ես նրանց կատարած գործարկենք անօրինական գործարկա։ Այսինքն չկա այդպիսին, նորից զրេះ ճարծացրել թե հին բարձրացրել։ Չէ, ես հիմա դա կանցկացնեմ, շնորհակալություն։ Որպես օբյեկտ այդպիսին չկա։ Իսկ եթե հա հաշվի առնեն օրինակ եթե չեմ խոսանում ես բրիտանիան հենց 1924 թվականի 24 թվականի նորսել սովետական միության դիվանագիտական հարաբերություններ հաստատել եւ այլն 1923 թվականից արդեն ադա նախջևանը նախջևանի ինկնավար մարս 21 թվականից Արցախի ինքնավար մարս նման քաղաքավիճակներով մտան Ադրբեջանի գազումեջք։ Իսկ այն, եթե հաշվի առնենք որ 24 թվականից են խորթային միության անկախությունը de jure ճանաչել որպես առանձին պետական խաղաղակամ միավոր, նշանակում է միջև 24 թվականը նրանց կատարած բոլոր գործարքները անվավեր են համարվում, որովհետև de jure այդպիսի քաղաքական միավոր չկար աշխարհը ընդունված։ Ոչ ազգերի լիգայի կողմից եւ որեւէ միջազգային պետական կողմից։ Լսում եմ ովանես ջան а, նա է, կես համեմի դեմ ձերդ, բայց եթե մինչև այդ ոչ մի այդպես կազմակերպություն չկար, որ ճանաչեր սովետական միության արած դր բաները օրինական, բայց դրանից հետո այդ անօրինական բաներն են ներառել, իրան արդեն ճանաչեցին, ասتےից հարց էլի, ասենք, միթը դա էի նշանակում, որ աշխարհը ընդունեց դա։ Այսինքն, ես ոնց որ մի քիչ հարցս ավելի ճշմարտության մեջ, ոչ թե ճշմարտության, այլ իրավականության մեջ խորանալու համար էլի որ արդյոք էթ որ մնացած բոլոր պետությունները ընդունեցին այդ փաստը դրանով նաև չընդունեցին ընդունեցին նաև այդ անորինականությունները օրինականացրեցին ասած այո Հովանես ջան հենց սովետական միության կառավարության մեջ մենք որ նայում ենք 1921 թվականից ավելի հստակ 1922 թվականի դեկտեմբերի 30-ին պաշտոնապես ձևավորվեց խորթային սոցիալիստական հանրապետությունների միությունը այսինքն կանոնադրությամբ հենց սովետական կանոնադրությունը ընդհանրում էր որ անկախ կառույցներ են նույն օրինակ առանձին Հայաստանը առանձին չէ մտնում սովետական միության կազմի մեջ անդրֆեդերացիա էր ստեղծվել անդրկովկասի սոցիալիստական խորթային երկրների ֆեդերացիա առանձին Բելարուսիան Ուկրաինան Ռուսաստանը այսինքն մոտ 4-5 քաղաքական կազմակերպություններ պետության անբանտակ ստեղծեցին մի խորթային միությունների կոնֆեդերացիա, ավելի շատ ոչ թե ֆեդերացիա։ Այսինքն Հայաստանը այս ժամանակահատվածում հանդես էր գալիս ներքին ինքնավարություն ունեցող, პარզապես համադաշնությամբ մեկալ պետությանը ստեղծված մի, պետ, պետական կառույց։ Նորմիայն 1936 թվականից հետո Հայաստանը առանց անդրֆեդերացիայի, լուծարեցին այդ անդրֆեդերացիա կոչվածը ուղղակիորեն մտավ արդեն խորթային միության կազմի մեջ։ Այսինքն ինչ ստացվեց Եթե հաշվի առնենք, որ անդրֆեդերացիաններ, անդր այսինքն հայաստանը, առանց հայաստանի այդ պայմանագիրը կանկվել։ Ըստացումը, որ հայաստանը որպես ինքնիշխան պետություն այդ ժամանակ կար թղթերով ինքնիշխան պետություն էլի համարենք, որ պարզապես դաշնակցային հարաբերության դարբերակով։ Կար, բայց նա անտեսվել է եւ նրա փոխարեն կնկվել է մեկ ուրիշ պայմանագիր, հստակ օրինակ անդրադառնանք նրան։ 18 թվականին, ինչպես նշեցի, Ա, արցախի իշխանությունները հայտարարեցին իրենց առանձին վարչակայական միավորը։ Ինչի համար՞։ Դե, քանի որ հայտարարել էին որ Փարիզի կոնֆերանսն ա նախատեսում եւ այլն ասեցին՝ լավ, ախպեր, մենք մնանք առանձին մի վարչակայական միավոր ոչ Հայաստանի հետ, ենք, ոչ Ադրբեջանի հետ։ Մինչեւ Փարիզի աշխության խորհրդաժողովը կորոշի մեր կարգավիճակը։ Ադրբեջանի իշխանությունները այդ ընթացքում մի քանի անգամ պատվիրակություններ են ողարկում Արցախ, որսու նրանց իրենց իշխանությունը համոզել՝ ապարտադրել Արցախցիներ իրենց հերթական եւ արտարիետ բոլոր նիստերի ժամանակ մերժում են։ Այդ ժամանակ 18 թվականի արդեն սեպտեմբերից իշխանությունը իրենց ձեռքնի վերցնում, իշխանության են գալիս հենց այդ ժամանակ արդեն եր անգլիացիները՝ տարածաշրջանը։ Դուրս մղելով Թուրքերին դեմոդրոսի զինադատարով Թուրքիան դուրս եկավ պատերազմից եւ այլն կապիտուլացիա է ընդառկեց ինչուց է։ Անգլիացիները Կովկասում սկսեցին տերև տնօրինություն անել։ Կովկասում ասենք հատկապես Ադրբեջանը։ Ադրբեջանի նավթը բնականաբար նրանց շատ շատ, շատ է շահագրգռում եւ նրանք խայտարակ ձեւով սկսեցին այդ ադրբեջանական նավթը դուրսանել։ Թուրքական զորքերի հետքաշումը Հայաստանին եւ Արցախին հույս ներշնչեց, որ վայ հեսա ինչ լավա։ Արդեն պարտություն են կրել մենք ամտադտի դաշնակիցներն ենք, մեր հարցերը վերջապես արդարացիորեն կլուծվի։ Բայց ադրբեջանցիները շատ հեշ դիվանագիտությամբ եւ փողով կարողացավ նաեւ անգլիացիներին գանել։ Եվ ումուսավատական ադրբեջանը, ումուսավա իրենց ազգային գուսակցություններ, կարողացավ շատ հագիստ կաշառելով անգլիացիներին, պաշտոնապես անգլիացիների անունից սկսեց արդեն ճնշում գործադրել Արցախ հայության դեմ, որը սëntունեն իրենց իշխանությունը։ Այդ ժամանակահատվածում օրինակ Անդրանիկը փորձեց իր զորքով մտնել Արցախ։ Սակայն ժամանակին նրան կանգնեցին անգլիական կառավարությունը Թոմսոնի գլխավորությամբ զինվորականեր, գավառապետեր, გენերալներ։ Ու եւ նրանց ասաց, եթե դու մտնես Արցախ, Փարիզի խորհրդաժողովում ձեր հartsը, ձեր ուզածով չի քննարկվի։ Եվ Անդրանիկը շատերը հա, վայ, մեր Անդրանիկը, բայց Անդրանիկը ընդհանրապես լավ ֆիդայ էր, բայց նա հերրատես քաղաքական գործիչ չէր։ Ի տարբերություն օրինակ դրաստամատ կանայանի Այսօր բարձախոսում հեն շուշում ապստամբություն բարձրացեց ադրբեջանցիների հերթական սադրանքի դեմ։ Բազմաթևի զուգահեռություններ է եղնդրուին, բայց դրան ու ոչ մեկին չորսես անտեսեց։ Եվ այլ զորքով մտավ ու ադրբեջանցիներին ուղակի վրընդեցին Արցախի շահմաններից։ Դե, ասեք, ի տարբերություն Անդրանիկի, որը հավատաց։ Հիմա չենք ասում դրոնս այս ինչ գիտեմ, ինչ քաղաքական գործիչ էր, բայց ավելի իրատեսեր։ Եվ ինչու պետական աշխատող ապարատում աշխատում էր արդեն շատ ավելի հստակեր պատկերացնում իրավիճակը։ Դիվը, է անընդհատ շարունակվեց մինչև 1920 թիվը եւ պաշտոնապես 1918-ից 20 թվականներին երբեք Արցախը չեղավ Ադրբեջանի կազմում։ Ճիշտ է, այս ժամանակահատվածում հատկապես 20 թվականի մարտին ադրբեջանցիների անգլիացիների օգնությամբ իշխան գեներալ գավարապետ, գեներալ նահանգապետ ներողություն նշանակեցին Արցախում Խոսրովբեկ Սุลտանովին, որը անգլիացիների անգլիածիներ օգնությամբ զորքով մտավ Շուշի եւ մարտին անգլիածին, ուղակի Մսաղածտեղը սարք է Շուշում 20000-ից ավել մարդ կոտորվեց Շուշում Ադրբեջանցի սպայի նամակն է պահպանվել գրված իր եղբորը Բաքվում ու ի՞նչ է նշում ասում է քո նախտին տեսած Շուշիից այլևս ոչինչ չկա Հայերի տներից ընդհանրեն կանգուն են մնացել 5-ից 10-տուն միայն 1000-ից ավել ասում եք երիներ են բռնել բոլոր արագա հա� սերի ներկայացուցիչներին սերի են քաշել անկամ խալիֆին խալիֆի նկատյունները նկատյունները այս ժամանակ եպիսկոպոսը Ա, արցախի մուսուլմանները ասում են հսկայական ավար են ձեր կերել այդ ժամանակահատվածում հենց 1918 թվականի մարտի համարով մինչև այդ կոտորածները ինչպես նշեցիքի չի առաջ արցախի բնակչության թիվը հաշվում էր 30 ներողություն 350000 հենց ցարական կառավարության մարտահարշի էր որից 95%-ը հայեր 2%-ը ադրբեջանցիներ, 2%-ը ռուսներ եւ այլ ազգիներ։ Կապկերեմ, ո՞նց թիվ էր։ Երբ խոսում են միաթարությունից Արցախի ապապենական, ու գիտեմ, էթնիկ ադրբեջանական տարածքի մասին եւ այլն։ Հենց այդ 2 տարին, ինչպես վեր 70 տարի անց, 88-89 թվականին ադրբեջանը իր անընդհատ ռազմական գործողություններով փորձեց հայաթափել Արցախը եւ անընդհատ մնակեցնել ադրբեջանցիներով, թուրքալեզու ցեղերով, քրդերով եւ մյուսներով չերկեզներով մայս նորից են կրկնում 18-20 թվականներին պաշտոնապես աշխարհում ոչ մի պետություն, ոչ մի քաղաքական կազմակերպություն խոսքից լեգալ գազագերբությունների մասին է, որ օրինակ մուսուլմանական աշխարի շատ գազագերբություններ բնականաբար ընդունել եւ ճանաչել էին, արցախը, են Արցախը, Զանգեզուրը եւ Նախիջևան ադրբեջանի գազմը։ 1920 թվականի ապրիլին ադրբեջան, ադրբեջանը խորթայնացված։ եւ ադրբեջանցիները, գեծեմ, իրենց դիվանագիտության հավատարի ֆեյսերը փոխարինեցին կոմունարկաներով բոլշևիկյան եւ շարունակեցին իրենց նույն ազգային խաղաղականությունը։ Հիմա էլ բոլշևիկյան ռուսաստանի ձեռքով ցրծեցին ամբողջ Արցախը հայաթափել եւ այլն։ Երբ արդեն Հայաստանում տեղի ունեցավ իշխանափոխություն, նույն 20 թվականի նոեմբերի 29-ին երեք օր այն, երբ Սարգիս Սասյանի գլխավորությամբ Հայաստանի հյուսիսարևելյան հատվածով, այս Իջևանով, Շամշադինով Հայաստանի ճակետներում նշանակ Ռազմահեղապողական կոմիտեն, բանվորագյուղացիության, բանվորագյուղացիական իշխանության անունից երկիրը հռչակեց սովետական խորթային։ Եվ դա պաշտոնապես ամրագրվեց դեկտեմբերի արդեն 2-ին, երբ դրաստամատ կանայանի Տերդերյանի ղեկավարության կառավարությունը, Հայաստանի աշնակցական կառավարությունը պաշտոնապես իշխանություն ահանձնեց ադրբեջանցիներին։ Այդ ժամանակ, ուշադրություն, նոեմբերի 30-ին, երբ արդեն հրճակվեց խորթային Հայաստանը, Հայաստանը խորհրդային էր չակվեց։ Արդեն խորհրդային Ադրբեջանի կառավարությունը ընդունեց հայտարարություն, պաշտոնապես, որ խորհրդային Ադրբեջանը եղբայր խորհրդային Հայաստանիից, այլևս ոչ մի տարածքային պահանջներ չունի։ Արցախը, Սյունիքը, այն ժամանակ Զանգեզուր, Արցախը, Զանգեզուրի եւ Նախիջևանը համարում է Հայաստանի անբաժան մաս։ Եվ եղբայր խորհրդային Հայաստանը միանշանակ ողջունեց Ադրբեջանի նման քայլը։ Եվ ոntունես որ այո Արցախը Սյունիքը եւ Նախիջևանը Հայաստանի անբաժանելի մասն են։ Ադրբեջանը այսպես էլ մեկնաբանում, ասում է, է մեկնաբան, մեր, քանի որ այն ժամանակ Հայաստանը կապիտալիստական էր, Եվրոպայի արևմուտքի դաշնակիցներ evaluation, նրանք փորձում էին իրենց անվտանգությունն ապահովել Հայաստանից պոկելով նրանից Արցախը, Սյունիքը, Նախիջևանը։ Բայց քանի որ արդեն Հայաստանը խորհրդային է իրենց եղբայրն, նրանք ոչ մի տարածքային պահանջort չունեն նասում են Արինե ջան Այսինքն եթե ասում եք այս արածքային պահանջարկ ունենք Հայաստանից դա ինչ որ փաստաթղթային ֆիքսված բան կա թե պարզապես դա մենակ վերբալ էր Չէ, վերբալ չէ, դրանք պաշտոնապես դա հայտարարեցին եւ ամրագրեցին։ Անկախ պայմանագիր կունենք։ Երկող համաձայնություն կան։ Այո, ուրեմն, գիտեք ինչ եմ իհարցնում, որովհետեւ եթե Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հետակայում դարձավ, չէ՞, ասենք անկավ, որտեղ լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը Ադրբեջանի տարածքում Հետագայում երբ վուզվեց ԽՍՀՄ-ը եւ Ադրբեջանը դուրս եկավ սովետական կազ, սովետական կազմից, Արցախը մեխանիկորեն դուրս եկա լի զազմից եւ ըստ իրեն ճանամանadrության ազգերի ինքնորոշման իրավունքի շրջանակներում հենց այդ անկլավները կարողային ժողովուրդի տվյալ տարածաշրջանում կարտարային ռեֆերենդում միանային որևէ մի պետության։ Մեր ողակայում մենք ունենայինք ընդդրություն միանալու թե կամ Ադրբեջանի կամ թե մի մայր հայաստանին հիմա եղավ ռեֆերենդումը մենք կատարեցինք մեր որոշումը 90+ տոկոսով մայր հայաստանի միանալու կոչով սակայն այդ միանալու ֆակտորը միտեղ եղվեց չգիտենք որտեղ եղվեց միտեղ եղվեց եւ հիմա հիմնականում ինձ հետ ակրկվում է այդ հարցը որ ասենք եթե Ադրբեջանը, եթե Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջությունը այն ժամանակ փաստաթղթային գայում Արցախը անցնում է Ադրբեջանի տարածք որպես ինքնավար մարտ։ Արդյոք ես ինչ որ միտեղ, ինչ գիտեմ որտեղ չեմ հասկանում, թե այդ ոնց պատահեց, որ այդ փաստաթուղթը թե ԵփԽՍՄ-ի ամբողջ խՍՀՄ-ից հետո այդ саմանազատման փաստա փաստաթղթերը կորան ԽՍՀՄ-ի փոխանցման հետ կապված, թե ինչ որ միտեղ կապ պահպանված, որ հենց այդ հատվածում Ադրբեջանը ճանաչել է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Եվ այլի է դուր գեր պատմության, ասենք է երկրի։ Ոչ իհարկե, ես դուր ասում եմ հստակ միտեղ գծում են, ես չեմ հասկանում թե որտեղ։ Այս օրվա միտինգի հետ կապված են, այսինքն։ Դու շատ ճիշտ նկատեցիք, ուղղակի երկու բառով դրան պատասխանեմ։ Ուժեղի կամայականություններ։ Որիշ ոչինչ։ Մինչ նոյեմբերի 30-ին Հայաստանի խորհրդանացումով Ադրբեջանը պաշտոնապես նման հայտարարություն տարածեց, սակայն 21 թվականի հուլիսի 4-ին արդեն Թիֆլիսում տեղի ունեցավ ՀամԿԲԿ, համամիութենական կոմունիստական բոլշևիկյան կուսակցության Կովկասիան բյուրոյի պլենումը մեծ ժողովը, որտեղ նոյեմբերի 30-ի նրանց հայտարարությունը ամսի 4-ին պաշտոնապես Կովկասյան պլենումը հաստատել է, որ այո, Արցախը եւ Նախիջևանը, հատկապես Արցախի մասով էլ դա ներողություն, Աղիջովանի հartsով դերևս զրույց չկար։ Արցախը ճանաչվում է որպես 4-րդային Հայաստանի անբաժանելի մաս։ Բայց Խնաշջեին Նարիմանովը Խնաշջեր ընկեր Ստալինը հակահայկական ամենահզոր գործիչները։ Եվ տեսեք մի հետա հետա քրքիր չէ՞լի, շատ նենգ մի Երևույթ, քաղաքականություն Երևույթին բնորոշ։ Մի գիշերվա մեջ Երրորդ պետության կուսակցությունը անձի մասին չխոսքա։ Բոլշևիկյան կուսակցությունը տվյալ դեպքում արդեն խորթային Ռուսաստանի կարողանում է միջամտել անդերֆեդերացիայի ներքին գործերին եւ երկու տարբեր պետությունների միջև գույություն ունեցող պայմանագիրը, նորից եմ կրկնում, երրորդ երկրի կուսակցությունը կարողանում է միջամտել եւ հակառակ փոխել։ Եվ իրենց իսկ ընդթունած կամայականություն չէ, բայց ինչ է։ Իրենց իսկ ընդթունած ը բանը օրենքը հունիսի 4-ի, որով Արցախը դրվում է ֆորթայմիությանը, հունիսի 5-ին նորից վերահայտարարում կազմակերպեցին։ Ոչ, քանի որ Արցախը տնտեսական կապերով ավելի շատ կապված է, տնտեսական կապերով հիմնավորեցին։ Ավելի շատ կապված է Ադրբեջանի հետ, քան Հայաստանի, այդ նպատակահարմար են գտնում Արցախը ողնել Ադրբեջանի կազմն։ Հունիսի 5-ի պլանն էր։ Դե քանի որ դու ու շեղջ չէիր, ասում եմ Օհանես ջան։ Իհարկե, իրավականորեն էլի, ասենք, եթե այդ հենց բացադրությունը, որ Արցախ ինչի համար է միացվում, դիտենցա ներկայացված փաստաթղթային էլի արխիվներում, թե փաստաթղթում հենց այդպես էլ ներկայացվածը, քանևոր Հայաստան Արցախը տնտեսական գործերով ավելի շատ կապված է Ադրբեջանի հետ, քան Հայաստանի, իսկ նարինեն, չա, նարինեն ճիշտ ա, քիչ առաջ ինչպես նշեցիք, այո, շատ ճիշտ նշեց, որ ամեավորված ազգերի կազմակերպության օրենսդրության միջ տված է շտված, որ ցանկացած ազգ ժողովրդ ազգի ներկայացուցիչներ խում իրավունք ունի ռեֆերենդում կատարելու եւ իր ցանկությամի անալու ցանկացած միալ պետության որը մենք տեսանք դեգի ունեցավ կոսովոյի դեպքում մենք տեսանք դեգի ունեցավ դոնբասի դեպքում այսինքն բոլոր բոլորը բոլոր, տեսանք դեգի ունեցավ Ա, հարավային օսիայի դեպքում թե ու կունենա հեսա եւս մի քանի պետությունների դեպքում, բայց հայաստանի արցախի դեպքում դա չի գործում։ Ինչի՞ համար որովհետեւ ուժեղ չեն պարտրամաբանություն։ Ո՞նք կարողանوں առաջ մղել մեր ուզածը, մեր քաղաքականությունը։ Արցախի 30 տարի պայքարը այսօր հայաստանի միանալու համար չեղավ անօրենականը։ Իսկ ասենք Կոսովոն մի տարվամեջ կարա լինի, չինեմ, Տոնբասը 5-որվամեջ կարա լինի, լսում եք Տանեջա ն այն օրինակ վերջերս առաջ քաշվում էլի ադրադառնամ ադրբեջան եւ հայաստան համանացածման հետ կապված եւ օրինակ ադրբեջանի ամերիկան փույտությամբ այսօր ռուսական խաղապահ զորակազմն գտնվում է այստեղ Արցախում եւ 5 տարվա ժամկետով դա չգիտեմ որտեղ է գրված ասում են որ դեռևս ադրբեջանը չի ստորագրել այդ փաստաթուղթը իր կողմը որտեղ իբր ադրբեջանական կառավարության թե ազգային իրենց ազգային ժողովը չգիտեմ դա ինչպես է քոճում չի տալիս այդ իրավունքը որ ստորագրվի համենայն դեպքս 5 տարով թե դե բառացիորեն թե ինչպես 5 տարով ռուսական խաղաղապահ զորակազմը այսօր գտնվում է այդտեղ Արցախում Հիմա իհենց այն հանգամանքը որ այսօր Հայաստանը շանս ունենում դեպի Եվրոպա արևմուտք դեպի ամ, ամ, ԱՄՆ ու ուղվելու եւ այնտեղից աջակցություն հայցելու համար։ Առաջարկում է երեք քարտեզ, առաջարկում է Վաշինգտոնյան քարտեզ, ռուսական քարտեզ եւ եւս մեկ քարտեզ, որի մասին ես ད་տեղ եաք չեմ։ Այսօր այստեղ կատարվել է, ես գիտեմ որ ռուսական а ռուսական ուժերի ամիջական ամիջակ միջամտությամբ այս այս այսօր քարավարական մակարդակով կազմակերպվել է հանրահավաք և որպեսի պահանջեն որ ռուսական խաղապաշտերը անժամկետ մտեղակայվեն Արցախում այսինքն 10-20 տարվա պատմության մասին խոսք այսինքն հետագայում որ լինի ուրեմն ես չեմ հասկանում թե այդ առաջակող քարտերձներից որևէ մեկում Արցախի հարցի շուտապույտ լուծումը ինչպես կարող է ունենալ այսինքն կա հնարավոր է որ Արցախը ավելի բարենպաստ լուծում ստանա քան ու ու ռուսաստանը չկարողանա այլևս իրատիրապետել տա պերսի արթի այս տարածքը եւ դրա համար ե, ցանկանում, բեր կեն, բեր կենասի, է ցանկանում որբեզի հեն ժողովուրդը այսօր վերկեն կեն հասի որ ուզում են խաղապահ մնալ անժամկետ եւ վաղը ասեն Նիկոլ Փաշինյանը հայտարարի որ արտախի ժողովուրդը այդ պահանջ ունի ռուսաստանի հետ պայմանավորված է եւ թողնի այս պահանջ թողնի այդպես Իմը պարզապես ցանկանում եմ իմանալ հենց այդ փաստը արդյոք Արցախը այդ քառակուսի քարտեզների որևէ մեկում կարող է մտնել Ադրբեջանի կած, որովհետև մեզ բառնում են դրանով, այսինքն մեզ ես գիտեմ որ կլինի այդ դիտիա վիճքն է որ կբերեն մեզ մեր արչիպ գտնեն այդ երկ երկընտրանքը եր որ դու կամ ադրբեջանի տարածքում ես, սա այն կամ ռուսաստանի, entrում ես ռուսաստանը որտեղ չարիթներից փոքրագույն։ Բայց չգիտեմ ինչու ինձ թվում է որ քանի որ չկա ադրբեջանի ամբողջ տարածքային ամբողջականությունը դերերությունը այդպես այսած ճանաչված փաստաթուղթ չունեն իրենց ձերքին որ ասենք ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ներառում է այս ճամանները ներառյալ Արցախը։ Ամ նիքիջ ավելի այսպես ասենք հիմքից այդ հարցին պատասխանեմ։ Հարցը շատ հետաքրքիր էր, այո։ Դե, 23 թվականին ստեղծվեց 21 թվականի Հուլիսի հինգով արդեն Արցախը վերջնականապես երբ դրվեց Ադրբեջանին, Արցախում դու պայքարը չշարունակվեց։ Ավելին 1923-24 թվականներին այնտեղ Թեվան հաւրաբետի գլխավորության անգամ abstention բռնակվեց, ճիշտ է, շատ առակ ջանը ջնշվեց, այնան անվանեցին սոցիալական շարժումը, ըլի որակեցին ռուսները սովետական միությունը կառավլից գյուղացիության abstention-ը եւ այլն՝ դա պետական հարց որպես որպես չշարկեցին, այլ ուղղակի գյուղացիական հuzումներ։ Ու 70-տարի ասենք Արցախի հարցը ծխաց։ 62 թվականին ստեղծվեց արդեն Ղարաբաղ կոմիտե եւ այլն՝ հեղասանության երթերի ժամանակ արձ, անցած Արցախ-Արցախի վերջի եկավանը հասավ 88 թվականին, ոչ 88 թիվը, ինչ վերաբերում է նաեւ Վաշինգտոնյան պլանը նշվում, այս դեպքում քննարկենք արևմուտքը ռուշմեն հստակ Վաշինգտոն։ 19-20 թվականներին հստակ արևմուտքը ավելի կոնկրետ մեզ Բրիտանիան։ Միանշանակ բռնեց ադրբեջանցիների աջակցելու ուղին Արցախի հարցում։ Ասենք Արցախի հարցումըլ Հայաստանին էր աջակցում։ Եվ Արցախը արդեն տեսնա կանգլացիների հեռանալուց հետո էլ մնաց նույն քարխավիճակով Ամերիկան ազգերի լիգայի կողմից ստացավ Հայաստանի մանդատը, բայց չընդունեց ճիշտը Հայթնի Վիլսոնյան։ Կարտեզը մենք ունենք, որը դեդյուրե ճանաչված կարտեզա։ Եթե մենք ճանա- ընդունենք աշխարում որևէ պետական օրենք որ ճանաչված փաստաթուղթ, առաջին հենց ազգերի լիգայի կողմից մանդատը տրված Վիլսոնին եւ Միլսոնի կողմից հաստատված դեդյուրե ամբողջ աշխարին հայտնի Վիլսոնյան կարտեսն է որով Հայաստանին տրվում էր 90.000 քառակուսի կիլոմետր տարածք, եթե հաշվի առնենք, որ այդ ժամանակվա Հայաստանի տարածքը կազմում էր մոտ 70.000 քառակուսի կիլոմետր տարածք, որպես դրա մեջ արդեն Արցախը ն էր առхваծել իր դեպքում։ Յիլսոնյան Հայթնի քարտեզը նայեք եւ Արցախը կտեսնեք այդտեղ։ Ամբողջ աշխարհում Հայթնի դեզյուրը ճանաչված այդ տարածքային ամբողջականությունը։ Սովետական միության ժամանակ Արցախը մի քանի անգամ ենթարկվել է փոփոխությունների, ճիշտ է ոչ ողջarelli օրինակ եմիկա all-ը ջերի տարածքը որ տեսնում եք, դես է կարտեզի վրա ես, հատված, է, վայոսձորի հատվածը, որը հիմա նրանց ձեռքին է։ Այս հատվածը նախկինում եղել է խորթային Հայաստանի կազմի մեջ։ Այսինքն խորթային Հայաստանի տարածք եղել է 31500 քառակուսի կիլոմետր, ոչ թե այսօրվա 29.8-ը, որը արդեն չկա։ Այստեղ Արցախը, Սյունիքը ուղագյորեն ծամակային կապ է ունեցել Բերձորի հետ։ Սովետական միություն ժամանակ դա էլ ինչպես да англосаքները ստեղծեցին, այսպեք ստեղ կարմիր քրդեր քոչվողներին վերեցին եւ մնացելին։ Այդ միջանցքը կտրելու համար նախին Հայմի Զաբուգի զորն ա, որտեղով միշտ հիննական ճանապարներ անցնում։ Ես հյուսային ճանապարը հետագայում կարվաճարի ի վարտենիսի կողմով, հետագայում արդեն սկսեց ավելի շատ գործարկվել։ Ու ինչպես նաեւ ունեինք այդ ժամանակ մի հատ ռազմավարական ճանապարհ ջերմուկով, որը կարտեզի մեջ այդպես չնշվում։ Ինչևիցեւ այո հայաստանը արցախի հարցը ինչ եղավ 94 թվականին երբ մեծ զինադադարը կնկվեց պայմանականորեն անման ենք մեծ զինադադարը 94 թվականից մինչև 2000-ի թիվը ռուսական դաշնությունը ռուսական պետությունը միշտ ուզեցել է այստեղ խաղապահ դերակայի անոնով խաղապահ առաքելություն այսինքն իր ռազմական ներկայությունը արցախում ապահովի որը միշտ եղել է հանդիպել է հայաստանի իշխանությունների անդիմությանը որովհետև բոլորին parzer ռուսական զորքը հայտնվել է Արցախում Արցախը հայաստանին միանալու բոլոր շանսերը վերանումը եթե միջև 20 թիվը դեռևս ինչ որ տարբերակներ կան որ Արցախի անկախությունը կարող է ի վեր չո ճանաչվել միջազգային օրենք կամ Արցախը ավելի լավագույն դեպքում միանալ հայաստանին ռուսական զորքերի կողմից Արցախի հայտնվելը դա է սпар վերացավ շատ շատերի նպարտ է ինչու՞ ադրբեջանական զորքը Ստեփանակերտի գլխին կանգնեց։ Էն դեպքում որ Ստեփանակերտի պաշտպանությունը այդքան էլ հաջող վիճակում չէր, այսինքն ադրբեջանը շատ հագիստ կարող է 20 թվականի պատերազմի ժամանակ Ստեփանակերտը վերցնել։ Շատ հագիստ, այսինքն կարող աճի ղել որ ասենք չէր կարող մի մինիմումի քանե ամսվա քրիվեր այդ պետք, օրինակ հարվաճառը եթե կրվեն դժվար է թե կարողանային վերցնել, օրինակ, բայց Ստեփանակերտը շատ հագիստ կարող է այն վերցնել։ <ZARMANALE2> եր, չի, զարմանալի չէ, ու թե կուզարմանալի չէ, ինչու պիտի զարմանալ լինի, որ Ադրբեջանը ինքը այդտեղ կանգնեց։ Այսինքն էստեղ մենք տեսնում ենք ռուս-ադրբեջանական պայմանավորվածություն կուլիսների հետո, որ էստեղ կանգ առնում Արցախը, Արցախի նախքին տարածքի զմանումա որոշակի տարածք, այսօր 2200-ից քառակուսի կիլոմետրը փաստած եթե չեմ սխալվում, որտեղ մտնում է ռուսական խաղապահ զորք։ Ինչ վերաբերում է Արցախի հարցի լուսման վերջին տարբերակը, հիմա կը լինեն Վաշինգտոնյան տարբերակը Կգիտեմ որ Վաշինգտոնյան տարբերակով Արցախը առ Վաշինգտոնի առաջարկող տարբերակով ոչ ուղղակի, բայց տողատակով հասկացում որ Արցախը ճանաչում են գդրբեջանի տարածքային ամբողջականության մաս, բայց Հայաստանում ասենք ներդրվում է 20 միլիարդ դոլարի ներդրում։ Եվ Հայաստանը տնտեսապես ծախկում է։ Շկիդեմ, որ իշխանությունը կամ որ ժողովրդինա դա պետք է գողվաճառելը Covid-ի մարտայից, բայց այդպես է ստացվում։ 20 միլիարդի դիմաց գողվաճառել ինչ դեմ մտա կլնի Վաշինգտոնյան պլան թե Մոզամբիկի պլան։ Բայց փաստացի գումար հողի դիմաց կարծում եմ ժողովրդի հայ ազգի համար հայ ազգի կենսական շահերի համար դա այդքան էլ ողորմ չի։ Ռուսական կներեք ձեր բարձրացնելու տարբերակը չգիծեմ։ Կներես, իսկ այդ ինֆորմացիա վաճառելու եւ այլ այդ հստակա եւ որտեղից։ Չէ, դա վաճառելու մի քիչ վաճառել եմ մի քիչ կոպիտ եմ արտահայտում բայց փաստացի ես ընդհանրապես ինձ հետաքրքիր է թե որտեղից հստակ ինչոր թուղթ Պաշինտոնի պլանով էսպես առաջարկում հենց իրենց պաշտոնական այժերեն որ հետեվում ենք Զարժան հենց իրենց մամուլի, եսպես ասենք, ծախսակի հայտարարություններով ինչ առաջարկում որ հենց ուղղակիորեն չի այդպես խոսում բայց եսպես է նշվում որ Հայաստանում կկատարեն 20 միլիարդ դրամի ներդրում Հայաստանը 29.800.000 հեկտարակոսի կիլոմետր տարածքի մեջ, ինչպես մեր վարչապետն է հայտօխացել, բարձր զանու կծախքի։ Այսինքն ոչ մի խոս Արցախի մասին, խոսքը դրա մասին է։ Իսկ կավանել լիցյության արդյունք ավելի շատ է, այսպես անում։ Այո, ուղղակի հետաքրքիր է թե